Ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի հենց մեկնարկին իշխանությունը լուծում է սահմանադրական դատարանի դատավորների թափուր պաշտոնների հարցը։ Երևանտ Խունդկարյանը, Արթուր Վաղարշյանը եւ Էդգար Շաթիրյանը միայն իշխանական խմբակցության կողմ ձայներով դարձան սահմանադրական դատարանի դատավորներ։ Տեխնացուները արդեն դատավորները պետք է դիմում գրեն իրենց աշխատանքներից դուրս գալու որ վերաբերյալ, որից հետո մենք կկազմակերպենք երթման արարողությունը այստեղ հավելյալ կտեղեկացնենք բոլորին։ Անցնելով օրակարգին ընդդիմադիրներն առաջարկում են քննության առարկա դարձնել իշխանության հակահամաճարակային պայքարը։ Չնայած քննիչ հանձնաժողովում իշխանականները մեծամասնություն են կազմելու, այնուամենայնիվ նրանք կարծում են ուսումնասիրությունն անհրաժեշտ է սկսել միայն վիրուսը հաղթարելուց հետո։ Երբ որ համեմատում ենք, ասենք այն երկրները, որոնք հնարավոր համարել էին, որ պետք է այս ճանապարհով գնալ, գուցե ինչ որ առումով հաջողություն ունեցել, բայց օրինակ տնտեսական ոլորտում շատ լուրջ խնդիրների են բախվել, չէ՞։ Կարծում եմ արժի սպասել, երբ որ այդ ժամանակը անցնի եւ արդյունքները պարզ դառնան եւ այդ ժամանակ ստեղծել նման հանձնաժողով։ Օրինակ մենք չենք կարող այլևս ազդել նրա վրա, որ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պայքարը անլրջացվել է։ Դա արդեն անլրջացվել է սկզբից, չենք կարող դրա վրա ազդել, բայց կարող ենք ինչ որ որոշումների վրա ազդել, որոնք հիմա են կայացվում։ Ընդդիմադիրների համար տարօրինակ է, թե ինչու է իշխանությունը դեմ, եթե վախենալու ոչինչ չունի, իսկ թե ինչ հարցերի ուսումնասիրելու հանձնաժողովը թվարկում է Նաիրա Զորաբյանը։ Մենք ձեզ հետ միասին կքննարկենք, այո, ինչպես Տիկին Նազարյանը նշեց, միտինգների ժամանակ վարակվածների եւ այոյի քարոզարշավի ժամանակ վարակվածների։ Ձեզ հետ միասին կքննարկենք Հռոմի եւ Իտալիայի անպատասխանատու ռեյսերի։ Ձեզ հետ միասին կքննարկենք կորոնավիրուսը պինցետով եւ արաղով ախտահանելու։ Ձեզ հետ միասին կքննարկենք հիմա լեռներում մագլցող մեր սկալալազ նախարարի բազմաթիվ հայտարարությունները, դիմակ դրեք, դիմակ մի դրեք, վայ հեսա եկել եմ, լրագրողներ ձեզ կվարակեմ, խա-խա-խա։ Այդ ամեն ինչը ձեզ հետ միասին կքննարկենք, թե ինչպես եղավ, որ Գյումրիի մահացած տատիկը, դիտատիկի դիակը կորավ, հետո հայտնվեց նոր հաջնում ուրիշի գերեզմանոցում, հետո Արտաշիրիմում արեցին, կքննարկենք օրերս մի քաղաքացու հայտարարություն, որ իր հարազատի դիակը տվել են, ամբողջ ատամնաշարը ջարդված, կքննարկենք հարգարժան վարչապետի մտահոգությունը, որ որոշ դեպքերում, այո, մարդիկ մահացել են, որովհետև շտապ օգնության մեքենան չի հասցնել հիվանդանոց, կքննարկենք, թե ինչի վրա է ծախսվել COVID հիմնադրամի գումարները, կքննարկենք, թե ինչու տան պայմաններում բուժում ստացողները որևէ դեղորայք պետությունից չեն ստացել, երբ որ COVID հիմնադրամին անընդհատ այսպես ներարկվել են հսկայական գումարներ։ Նաիրա Զորաբյանը չի բացառում նաև, որ կարող է հանձնաժողովը խախտումներ չհայտնաբերել, այդ պարագայում գիտի, թե ինչ կարելի է անել։ Մենք ձեզ հետ միասին Արսեն Թորոսյանին, Պարետին եւ մյուս պատասխանատուներին կհանձնենք արիության մեդալ COVID-ի դեմ պայքարը իմ սուբյեկտիվ կարծիքով տապալելու համար, ուստի քանի որ ես ունեմ ձեր կարծիքով սուբյեկտիվ դիրքորոշում, ես այդ հանձնաժողովում չեմ լինի։ Իշխանականները ընդդիմության հասցեին մեղադրանքներ հնչեցրին, թե համավարակի շրջանում բողոքի ակցիաներ էին իրականացվում։ ԲՀԿ-ական Իվետա Տոնոյանը հիշեցրեց, առաջինը հենց իշխանությունն է նման քայլի գնացել։ Միգուցե այո, նաև պետք է քննության առարկա դարձնել, որ հենց այոյի քարոզարշավից սկսած այդ գործընթացը մեկնարկել է։ Պարոն Զոլյան, դուք ասում եք, որ ընդդիմության որոշ հայտարարություններ անլրջացրել են գործընթացները, սակայն կարծեմ, թե եթե իմ հիշողությունը ինձ չի դավաճանում, այն դիտարկումները, թե որոնք որ ձեր քաղաքական թիմի կարկառուն ներկայացուցիչները կորոնավիրուսի հետ կապված գործածում էին, թե կորոնավիրուսը ում շունն է կամ նույն պինցետով եւ սպիրտով պատրաստվում էին բուժել այդ այսպես վարակը, կարծեմ, թե հենց ձեր քաղաքական թիմի շուրթերից են հնչել։ Ինչ վերաբերվում է քննարկման առարկա հանդիսացող թեմաներին, դրանք բազմաթիվ են։ Պետք է քննարկել, թե արդյոք կայացված որոշումների ժամանակագրությունը մարդկային կյանքեր չի արժեցել մեզ համար։ Պետք է ճշգրտել օդում կախված են լուրերը, որ մեկուսացման գործընթացը կազմակերպող անձինք, ովքեր որ մտերիմ հարաբերություններ ունեն առողջապահական համակարգի պատասխանատուների հետ, ասենք օրինակ 5 միլիոն դրամ աշխատավարձ են ստանում։ Պարզել, թե COVID-ի դեմ պայքարի հիմնադրամի միջոցները, թե միջազգային սուբսիդիաները ինչ նպատակով են ծախսվել, բայց կրկնում եմ, որևէ աշխարհասասան եւ էքստրաօրդինար բան այս գործընթացում չկա։ Եթե ամեն ինչ կարգին է, թողեք թող ստեղծվի այս հանձնաժողովը։ Եթե Միքայել Մելքումյանը բացի իշխանության կազմակերպած հավաքներից խոսեց նաեւ կորոնավիրուսի տնտեսական հետևանքների մասին։ Երբ որ մարտի 12-ին դեռևս հանրահավաքներ էր կատարում քարոզարշավ, պետությունը տեղ ունի մեղք դերակատարություն պետական կառավար մարմինը, թե չունի, թե տենց էլ պտի իրներ, պտի էտ քարոզարշավ անեին, վարակվեին, հետո գային։ Մարտի 14-ից մինչև մայիսի 14-ը, երկու ամիս
երբ որ եղել է տոտալ լոկդաուն, ինչ պետք է ներարկվեր տնտեսության մեջ, որ մարդիկ չխախտանային, որ տվել ենք օրական 3.5 միլիոն, բայց բաց թողումը եղել է 40 միլիոն, ախտացել են մարդիկ, թե չէ, նորմալ հարցեր են, ինչ է եղել, հիմա էլ շարունակվում է այդ պրոցեսը, բա հասարակությունը, քաղաքական բարձրագույն մարմինը չմտահոգվի, թե թողենք ասենք ինչ եղել, եղել է, նորմալ է, տենց էլ պետք է լինի։ Խնդիրը ընդամենը դրա մեջ է, խնդրեմ մեկեք միասին քննարկենք, կարող է հենց այսօր էլ լրջագույն սխալներ կա, որ պետք է շտկենք, դա հենց նույն կառավարության համար է, նաև առաջերտին, որպեսզի ինքը կարողանա համակողմանի քննարկի և ճիշտ որոշումներ կայացնի։ Նորից եմ ասում, մենք պետք է գնանք նոր բարձունքներ գրավելու և դրական սպասումներ առաջացնելու, ոչ թե մնալ ցածրունքների մակարդակի։ ԼՀԿ-ական Անի Սամսոնյանի համար նորություն չէ իշխանության գործելավոճը։ Անցյալի փորձը պատգամավորին հուշում է, որ իշխանությունը կարող է տապալել հերթական քննիչ հանձնաժողովի ստեղծումը քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Հավատացեք, քաղաքական նպատակահարմարությամբ տապալել նման նախաձեռնությունները լավագույն ձևակերպումը եւ լուծումը չէ, բայց վատագույն նպատակն է տապալելու առհասարակ քաղաքական երկխոսությունը եւ ժողովրդավարությունը։ Այնուհետև երկրորդ ընթերցմամբ քննարկվեց ԲՀԿ-ական Միքայել Մելքումյանի նախագիծը, որով առաջարկվում է ավանդների երաշխավորված գումարի շեմը բարձրացնել ազգային արժույթի դեպքում 10 միլիոն դրամից դարձնել 16 միլիոն դրամ, իսկ արտարժույթի դեպքում 5 միլիոն դրամից 7 միլիոն դրամ։ Կան կարծիքներ, որ արդյոք պետք է բարձրացնել, թե չէ, բայց այս փուլում կարծում եմ սա այս բանկային համակարգի հետ կապված նաև ոչ հեշտ, ոչ դժվարին, այսպես դժվարին փուլում պետք է գնանք, որ բանկերի նկատմամբ վստահությունը բարձրանա, ասեմ նաև մի հետարքի ցուցանիշ, որ ճիշտ է, ուրեմն բանկային ավանդների ծավալի առումով սա փոխհատուցում է շուրջ 97.5-98%-ը, բայց ավանդների թվականակի առումով ընդամենը հիմա գործում է 41% մոտավորապես, այսինքն սրանից եզրակացություն, որ 2% ավանդները կազմում են բանկային ավանդների ծավալի շուրջ 57-58%, հիմա սրանով մենք եվս մի կարծում եմ 3-4% վեր կբարձրացնենք։ Կենտրոնական բանկի նախագահի տեղակալի գնահատմամբ Մելքումյանի նախագիծը հավելյալ ռիսկեր չի պարունակում։ Նախագիծը կարևոր համարեց նաև հարակի ձեկուցող ֆինանսավարկային և բյուջետային հանձնաժողովի անդամ Արթուր Գրիգորյանը։ Սա կարևորագույն նախագիծ է բանկային համակարգի նկատմամբ վստահություն ավելացնելու և մեր ավանդատունների համար նույնպես վստահության գործակիցը ինչ-որ չափով ավելացնելու։ Հիմնականում քննարկող բոլոր հարցերին տրվել են պատասխաններ, խնդրահարույց հարցեր չկան, խնդրում եմ հնարավորության դեպքում կողմ քվեարկել։ Հաջորդիվ Մելքումյանը ներկայացրեց իր մյուս նախագիծը, որն ըստ հեղինակի նախորդի շարունակությունն է։ Մենք առաջարկում ենք, որպեսզի այս օրենքում, այսինքն բանկերի, ապահովագրական ընկերությունների, ներդրումային ընկերությունների, ներդրումային ֆոնդերի կառավարիչների սնանկության մասին արդեն օրենքում այդ շեմերը համապատասխան հաջորդականության նորից փոխենք 5-ը 7-ով, 10-ը 16-ով, այսինքն ինքը նախորդ օրենքի տրամաբանությունից բխող փոփոխություն է, այնպես որ այսքանն է, ինքը այսպես սինխրոնիզացնում է, ներդաշնակեցնում է մյուս օրենքի տրամաբանությունը։ Օրակարգը լեցուն էր ԲՀԿ-ականների նախագծերով։ Արթուր Դալակյանն առաջարկում է ներդնել ուղևորների պարտադիր ապահովագրություն։ Հեղինակը մանրամասներ ներկայացրեց վարչարարության վերաբերյալ։ Գործող կարգավորմամբ տուգանքը 400 000 դրամ է։ Մենք չենք դիտարկում, որ խախտումները միատեսակ են և խախտումները ունեն տարբեր մոտեցումներ և այդ իսկ պատճառով նաև որոշեցինք, որ 400 000-ը շատ բարձր դուժ է և պետք է իջեցում ունենա և առաջարկեցինք հստակ տախոգրաֆ չունենալը պետք է լինի միջև 100 000 դրամի չափով տուգանք և մասնակի նաև կա 20 000 և 50 000 քարտեր չունենալու և քարտերի սխալ տեղադրում, այս բացվածքը դուք ունեք։ Դալակյանի նախագծին կողմ արտահայտվեցին և գլխադասային հանձնաժողովից և կառավարությունից։ Դալակյանը մեկ այլ նախագծով առաջարկում է կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացող ընկերությունների նկատմամբ պետական տուրք սահմանել բացառապես պահուստային ավտոմեքենաների համար։ Պատգամավորի համոզմամբ դա կլինի ավելի արդարացի։ Վճարվում է գույքար պահուստային տրանսպորտային միջոցների համար և պայմանավորված այդ միջոցների չօգտագործմամբ կամ հիմնական տրանսպորտային միջոցների շահագործման անհնարության դեպքում օգտագործմամբ և ողջամիտ է դրանց մասով պետական տուրքի արտոնության սահմանումը։ Հայ ավտոկայարան ՓԲ-ն մասնավորեցման ծրագրից հանելու վերաբերյալ նախագիծը գործադիր իշխանությունն է հեղինակել։ Արտյոմ Ծառուկյանին մտահոգում է աշխատակիցների հարցը։ Աշխատողների աշխատավարձ և այլն ժամանակին վճարվում է թե չէ, պարտքեր կան թե ոչ, քանի որ համավարակի պատճառով նաև շատ ընկերություններ իրենց վճարումների մեջ խնդիրներ ունեն։ Ավտոկայարանին
կառավարության որոշմամբ 53.5 միլիոն պարտքեր կուտակվել, տրամադրեցինք, որպեսզի մարդկանց աշխատավարձը վճարվի եւ այդ խնդիրը լուծվեց։ Արդեն ելույթում Ծառուկյանը մտահոգություններ արտահայտեց կնքած պայմանագրի բազմաթիվ դրույթների խախտումների վերաբերյալ, որոնց հետևանքով տուժում են քաղաքացիները։ Մենք ունենք քաղաքներ, որտեղ կան տարածքներ, այդ տարածքների մի մասը, որ պետքա ավտոկայարանային ծառայություններ մատուցեին, փաստացի հիմա մեկը խանութ է, մեկը վարսավիրանոց է, չգիտեմ, սենց հիմնականում վարձակալության տրված տարածքներ են, այդ ամեն ինչը պետքա հետ գա դեպի ուրեմն իրա ոլորտային հատված, այսինքն մեր քաղաքացիները պետքա ի վերջո կարողանան օգտվել բարձրակարգ ծառայությունից։ Հայ ավտոկայարանգերությունը սպասարկում չունի։ Ոնց պետք անենք, որ սպասարկում ունենա։ Սպասարկում չունենալով գումարներ են գանձում։ Ոնց անենք, որպեսզի սպասարկում ունենան, ճշգրիտ գումարներ գանձենք, որ փոխադրողները հանգիստ լինեն։ Պետք է արագացված ժամանակակից գործիքներ կիրառեն, վերել կոմպակտ տեսքի եւ հետո ներդրողի համար հետաքրքիր վիճակի արժանացներ կլինի հավատարմագրային կառավարում, կլինի մեկ այլ բան, այսինքն վերել ճիշտ գրավիչ տեսքի, ինքը որտեւ համակարգային, մի քիչ ասեմ մոնոպոլ, բայց այդ տիպի սպասարկող լոգիստիկ ենթակառուցվածքային նշանակությունը ունենալու, հա, բայց հետ գնալ, ասել պետական բիզնեսը կարող է շահույթով, դա բացառում է, Հայաստանում այդպես բան չկա, հիմա էլ։ Օրվա երկրորդ կեսին հայտարարվեց, որ Արկադի Խաչատրյանն ընտրվել է ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, փոխարինելով մանդատը վայր դրած Մանե Թանդիլյանին։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։